Մենք վերջին շրջանում շատ ենք քննարկում սուբվենցիոն ծրագրերը եւ 2021 թվականին ուզում եմ հիշեցնեմ, որ 47 միլիարդ դրամի շուրջ սուբվենցիոն ծրագիր ենք իրականացնում համայնքների հետ համատեղ, իսկ 2018 թվականից ի վեր շուրջ 80 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացրել, բայց շատ կարևոր է արձանագրել, որ բացի համայնքների հետ համատեղ կառավարությունը նաև ուղիղ ներդրումներ է արել համայնքներում, համայնքային ծրագրեր է իրականացրել եւ մենք ամփոփել ենք տվյալները 2018 թվականից ի վեր միայն ուղիղ ծրագրերով համայնքներին տրվել է շուրջ 86 միլիարդ դրամ։ Այսինքն օրինակ հիմա շատ քաղաքներում կան, որ վերակառուցվում են, նորոգվում են դպրոցներ, բայց սուբվենցիոն ծրագրերից դուրս։ Այսինքն սա շատ կարևոր է եւ ըստ էության ստացվում է, որ 2018 թվականից ի վեր մենք համայնքներում սուբվենցիաներով եւ ուղիղ ներդրումներով շուրջ 400 միլիոն դոլարի ներդրում ենք արել համայնքներում 2018 թվականից մինչեւ օրս, եւ այդ ներդրումների ծավալներն էլ ըստ էության նաեւ 2022 թվականի բյուջետային ծրագրով, բյուջեի նախագծով մենք արձանագրել ենք, որ այդ ներդրումների ծավալները պիտի էականորեն մեծանան, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, եւ ըստ էության մենք ծրագրեր ենք իրականացրել ճանապարհաշինության ոլորտում, դպրոցաշինության ոլորտում, կրթության ոլորտում, ջրային ենթակառուցվածքների վերականգնման եւ վերանորոգման ամենատարբեր ծրագրեր